Գյումրու թիվ 45 դպրոցում մեջ շուքով նշվել է Գուսան Շերամի 160-ամյա հոբելյանը։ Ծնունդով Ալեքսանդրա Պոլցի, Գրիգոր Թալյանի, երգահան, ժամանակակից գուսանական երգարվեստի սկզբնավորող Գուսան Շերամի երգերը սիրելով, ժողովուրդը նրան կոչում է ուստա Գոքոր, իսկ մետաքսանման իր երգերի համար անվանում Աշուխ Շերամ։ Եվ այդ հիշողությունների թափնին այսօր պատկանում է Գուսան Շերամին, որն էլ առիթ է հանդիսացել, որ մեկտեղենք բոլորիս երազներն ու երազանքները, մեկտեղենք բոլորիս հույզերն ու սպասումները, սերն ու երազանքը։ Եթե ոչ մի բան չիմանանք Շերամի մասին, միայն Ավետի Կիսարագյանի այն խոսքը, որ կյանքից հեռանալը ոչինչ, բայց որ մեռնելուց հետո չպիտի լսեմ Գոքորին, այ մեռնելը դա է։ Թիվ 45 դպրոցի տնօրենյան միջական մասնակցությամբ դպրոցում անցկացված միջոցառում հիմնականում միտված է հայ մեծանուն վարպետների կյանքին ու ստեղծագործություններին անդրադառնալուն, նրանց մասին տեղեկությունները աշակերտներին փոխանցելուն։ Դպրոցը առաքելություն ունի՝ կրթել, ուսուցանել, սերունդ դաստիարակել։ Իսկ կրթության մի բաղադրիչ իբրև այդպիսին, որ չի կարող առանձնանալ, դաստիարակությունն է։ Դաստիարակության մեջ իր անկորենչելի մասն ունի գեղագիտական դաստիարակությունը։ Եվ մենք, քանի որ համագործակցում ենք Գյումրու ժողկորձիկների պետական նվագախմբի հետ, մենք համագործակցում ենք նաև Շիրակի հայագիտական հետազոտությունների կենտրոնի հետ, բոլոր կազմակերպությունների հետ համագործակցության արդյունքում ստեղծվում է մի երեկույթ, ասեմ թե ցերեկույթ, որը իր մշտամնահետ կնե թողնելու բոլորիս կենսագրության մեջ։ Շերամը հրաժարվել է բանաստեղծական բարդ ձևերից ու չափերից, նախընտրելով պարսն ու թեթևը, ինչը մոտիկ է բուն ժողովրդական մտածելակերպին ու տաղաչափությանը։ Որպես երգահան առավել համարձակորեն է դիմել հայկական բուն ժողովրդական երգարվեստի ակունքներին, միևնույն համարձակությամբ դրանք մինչ օրս կատարվում են վայելելով ժողովրդի սերը։ Շերամի 160-ամյա հոբելյանին նվիրված միջոցառման անցկացումը պատահականորեն չէր ընտրվել։ Պատահական չէր նաև, որ հենց այսօրը մենք պիտի նշեինք Գուսան Շերամի 160-ամյակը։ Գաղտնիք չէ, որ վաղը ամբողջ աշխարհը տոնում է տարեցների միջազգային օրը։ Եվ այդ պատե առիթից օգտվելով ես սրտանց շնորհավորում եմ բոլոր տատիկ-պապիկներին։ Իմ տատիկը օրն է, որ չունի հագեր, չունի քոս, մեկ երբորս է խտատում, մեկ իլիկ է պատատում, մեկ հրոշ է տանում, դուս առավոտիս, մուտ ու լույս։ Թիվ 45 դպրոցում ի դեմս տնօրեն Աստղիկ Վարդանյանի աշակերտների կրթության և դաստիարակության նպատակով արվում է ամեն ինչ ժողովրդական ավանդույթներին հավատարիմ մնալու և դրանք կրծեր սերնդին փոխանցելու ուղղությամբ։